Այժմ սիրով բեմ ենք հրավիրում Ռուզան Ավետիկյանին, որը կկատարի լավագույն երգերից մեկը, ծովակ Համբարձումյանի երաժշտությամբ և խոսքերով գրված «Արի, արի իմ սեր» ստեղծագործությունը։ Ռուզան Ավետիկյան և Սոֆի Դևոյանի «Պարի և հոգու թատրոն» դիմավորեք։ Thank you.
Avetiqyan. Sofi Devoyani, Pari yev Hoku Tatron. Երկրորդ մրցանակը եւ 750-ական ուրեմն դոլարին համարժեք դրամական պարգևները շնորհվում են Նանա Արազյանի Յարիմո երգի համար։ Եվ ծովա քամբարձմանի արի իմ սեր երգերին։ Անչափ շնորհակալ եմ եւ կազմակերպիչներին, Տերև Տիկին Հովնանյաններին, նման մրցանակը Բաշխությանը աջակցելու համար, հատուկ շնորհակալություն բոլորի կողմից շացիրված ծովակամփարծումանին, որ այս երգը նա նվիրել է ինձ, եւ այս երգը ես կարողացել եմ ներկայացնել, ես ուզում եմ ասել, որ մրցանակը եւ ամենը ինչ որ կհանձնեն ինձ, ես լիովին ամբողջությամբ հանձնելու եմ ընտանիքին, շնորհակալություն։